Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում է առողջություն հաղորդումը։ Ամբողջ իրականությունը COVID-19-ի մասին։ Վերջին շրջանում շատ էր խոսվում COVID-19-ի մասին, և բազմաթիվ համաշխարհային հեռուստաընկերություններ անդրադարձան դրան, և մեծ աղմուկ բարձրացավ։ Մինչ բուն նյութին անցնելը հիշեցնեմ, որ կարող եք բաժանորդագրվել առողջություն YouTube-յան ալիքին, ինչպես նաև սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին։ Խոսվում էր, թե իբրև սեպտեմբերից սկսված այդ վիրուսն ի հայտ է գալու։ Սակայն շտապ ենք նշել, որ դա սխալմունք է եղել։ Չկա COVID-20 հասկացություն։